Անոն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն Քրիստոս հարյավ իմերելոց Սիրելի բարեպաշտ հավատացյալներ Այսօր սուրբ հարության հրաշափառ տոնն է Տոն Վերհառնումի մեղքի ու մահվան հանդեպ հաղթության Քրիստոս հարություն է առել Բացվել է գերեզմանի դուրը Հրեշտակները կյանքի լուսեղեն ավետիսն են բերել Առաքյալները զորացել և ոգեշնչվել են հարության փրկչի հայտնությամբ Սքանչելա խորուրդ հարությամ մեր տերը Հիսուս Քրիստոս մարդկությանը պարգևեց գողգոթաներից հառնելու, մահին հաղթելու և հավիտենական կյանքը ժառանգելու երկնային շնորը։ Մենք այդ վստահությամբ ենք քաջալերվում, նաև գոտեպնդվում նեղությունների ու վշտերի, մահվան ահասարսուր իրողության հանդիման, ունենալով հաստատուն հավատը, որ Քրիստոս հարություն է առել և նորոգել է կյանքը, դուրս բերել մարդկությանը մեղքի ու չարիքի խավարից, հաշտություն հաստատել մարդու Եվ աստուծո միջև Աստված հավիտենական կյանք տվեց Եվ այդ այն կյանքն է Որ նրա որդու մեջ է Ասում է առաքյալը Քրիստոսի հարությամբ Բացվել է Օրհնյալ կյանքի Հույսի Սիրո Խաղաղության ու համերաշխության լուսավոր ուղին։ Այս կենարար ճանապարհից շեղումը հարության փոխարեն մահու ավեր է սփռում։ Փրկության փոխարեն դատապարտություն և կործանում։ Կյանքը դարձնում ատելության բաժանումների հորձանուտ։ Լի չարի փորձություններով ու վտանգներով սիրելիներ անցյալ տարի մեր ժողովուրդը փրկչի նմանությամբ վերստին կրեց խաչելության տառապանքը պատերազմի դժոխային հնոցում չարչարանած գողգոթ անցնելով զոհվեցին հազարավոր մեր սիրասուն զավակներ, կործեցինք Արցախի հարազատ մեր հայրենիքի ազգալի մասը, ինչպես պատերազմից առաջ, այնպես և հետ պատերազմյան շրջանում մեր կյանքում Հաստատուն չեղամ տերունապատվեր սիրո և համերաշխության նախանձախնդրությունը։ Աստուծո պատգամների համաձայն կենսակերպը, պարակտումներն ու սերմանվող ատելությունը անհանդուր ժողության ոգին շարնակվող քաղաքական ալեկոծումները Նոր ցնցումների ու անկումների վտանգի առջև են կանգնեցրել մեր երկիրն ու ժողովրդին, ստվերելով նաև հայրենանվիրումի ու ազգասիրության վեհ գաղափարները։ Իսկ հայրենիքի անվտանգության չփարատվող մտահոգությունը Հայրենական կյանքի տեսլականի բացակայությունը
հիաստապությունն ու հուսախապությունը անորոշության խավարով են մտագնել ապագայատեսիլ մեր հույսերը։ Ոչ մի հանգամանք, ոչ մի նպատակ, ոչինչ չի կարող արդարացնել ազգի ու հայրենիքի մասնատումն ու տկարացումը, ազգային և հոգևոր մեր արժեքների, նախնյաց ավանդների ոտնահարումը, նոր սերնդի ապազգայնացումն ու բարոյազրկումը, ազգի արժանապատվության ու պատվի նսեմացումը, մեր առջև ծառացած քաղաքական, տնտեսական, սոցիալական բարդ հիմնախնդիրների հանդիման ճգնաժամային դժվարին հանգամանքներում թաղման անձավի մեջ մնալով իրավիճակից դուրս ելնելու անհրաժեշտ գործողություններում հապաղելով մեր խաչելությունը չի պսակվի հարության կենարար զորությամբ։ Հարությունը չի կայանում մերժելի ատելությամբ ու թշնամանքով, բաժանումով ու քայքայումով, այլ սիրով և հայրենյաց սիրո շուրջ համախմբումով։ Նեղություններն ու դժվարությունները միասնաբար հաղթահարելով, մեր ժողովրդի կյանքը ի հայրենիս և իս փյուրս սպասում է վշտերի անհապաղ սփոփման, չարիքներից հառնումի և հաղթական հարության։ Քրիստոսի պարգևած փրկության և հարության լույսը սիրելիներ, ճառագում է զողություններ ստանձնելու առաքինության միջոցով, զողություններ մեկս մյուսի հանդեպ, զողություններ իսեր ողջ ժողովրդի և հայրենիքի։ Այս լույսի ներքո է, որ եսապաշտությունն ընկնում է, ընկրկում է աստվածպաշտության առջև, մահաբեր ընթացքը շրջվում է դեպի կենսատու աստված, տառապանքների մատնող գործողությունները փոխարկվում են հարուցյալ կյանքի արարումների, առաջնորդելով փրկության ու հավիտենության։ Մեր երկիրն ու ժողովրդին պատուհասներից վերհանելը, Արցախի կյանքը ավերներից բարձրացնելը և հայության ու հայրենիքի վերածնունդը հրամայական հանձնարություններ են, իրագործելի ազգի բոլոր զավակների, քաղաքական կուսակցությունների, մասնավորապես մեծագույն պատասխանատվությունը կրող իշխանությունների կողմից։ Հայրենաշեն ջանքերը կպսակվեն հաջողությամբ օրասական իրավիճակից պետականությունը փրկելու նախանձախնդրությամբ, անձնական հավակնություններից հրաժարվելով, պետության ու ազգի շահը գերադասելով, այս ոգով հաղթական հանգրվանի պիտի հասցնենք մեր ցավագին կորուստների վերականգնման, մեր ազգային իրավունքների պաշտպանության, հայոց ցեղասպանության համընդհանուր ճանաչման մեր նվիրական ձգտումները։ Սիրելիներ, Քրիստոս հարություն է առել և մեզ պարգևել է զորությունը նորոգելու մեր հոգիները, նորոգելու մեր կյանքը։ Չհուսալեքվենք ու թևաթափ չլինենք մեզ պաշարած փորձությունների հանդիման։
զորացյալ մնանք հարության հավատով։ Հարության հրաշքը կենսագործենք մեր երկրում ու մեր կյանքում։ Ջերմ իղձերով փարված մնանք մեր հարազատ բնորանին, մեր հողին, ջրին, մեր օջախին, կանխելու համար արտագաղթը հայրենիքից և հզորացնելու մեր պետությունը։ Տիրոջ օրհնությամբ և զորակցությամբ հաղթահարելու ենք մեր կյանքի դառնություններն ու արհավիրքները, հասնելով մեր հույսերի ու տեսիլիկների իրագործմանը և հարուցյալ նոր կյանքի կերտմանը։ Հոգենորոգ այս օրը աղոտք բարձրացնենք, որ փրկիչ մեր տիրոջ օրհնությունն ու շնորները սփռվեն մարդկանց սրտերում, խաղաղություն և բարորություն բերելով աշխարին, իմաստություն քաղաքական գործիչներին, պետական ու հասարակական կյանքը կարգավորելու և բարեկեցության առաջնորդելու պատասխանատվության մեջ։ Աղոթենք պատերազմում վիրավորված մեր զավակների առողջության, գերիների և անհայտ կորածների վերադարձի, մեր զոհված քաջորդիների և համավարակից մահացածների հոգիների հանգստության համար, մեր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի մխիթարությամբ։ Ես իսկ եմ հարություն և կյանք, ով հավատում է ինձ, թեպետ և մեռնի կապրի։ Թող Սուրբ Զատկի հուսարատ ավետիսը հայրենաշեն երազների իրագործման զորությունը պարգևի աշխարհասփյուռ մեր ժողովրդին, և թող հարության արշալույսով զարդարվի երկնակամարը մեր ազգային եկեղեցական կյանքի, և խաղաղ ու ապահով մնա մեր հայրենիքը, Հայաստան ու Արցախ աշխարհը, հավատքով ամուր, սիրով ու միասնական մեր ժողովուրդը, այսօր և միշտ և հավիտյան, ամեն։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Շնորհ, սեր և խաղաղություն եղեցին ձեզ ընդամենեսյան, ամեն։